Սիրելի եղբայրներ, քույրեր, այսօր իմ սրտիս մեջ կա խոսալու մի բանի մասին, որ Աստված կարևորել էր իր ժողովրդի մեջ։ Աստված հատուկ նշեց Իսրայելի ժողովրդի կյանքում այսպիսի մի լուրջ բան, որ տեղը չէր։ Նա ասեց, որ Եսայի մարգարեության 29-րդ գլխում այս մասին գրված է, ասում է, այսօր համար Տերը կսե, այս ժողովուրդը ինձի բերնով կմոտենա եւ ինչ շրթունքներով կպատվե, բայց անոր սիրտը ինձ մե հեռու է ու ինձ մե ունեցած վախերնին մարդկանց սովորեցրած պատվիրանք մնե։ Այսինքն Աստված այս բանը չէր հաճում։ Սա սխալ էր, որ իր ժողովրդի մեջ կար, եւ սա ճակատագրական սխալ էր։ Եվ Աստված այս մասին հայտնում է մարգարեի միջոցով, որ ասում է, որ այս ժողովուրդը ինձ ուրեմն մոտենալու հարցում ասում է բերնով կմոտենա եւ շրթունքներով կպատվե։ Մենակ շրթունքներով է, որ Աստծուն պատվում է, այսինքն մենակ ասում է, որ պատվում է, եւ այդ մոտենալն էլ ասում է բերնով կմոտենա եւ շրթունքներով կպատվե, բայց նրանց սիրտը ինձ մե հեռու է եւ ինձանից ունեցած վախերնին մարդկանց սորվեցուցած պատվիրանք մնե։ Անոր համար ահա ես այս ժողովրդի մեջ այսուհետև զարմանալի գործեր եւ հրաշքներ պիտի անեմ եւ անոնց իմաստունների իմաստությունը պիտի կորսվի եւ հանճարների հանճարը բնաջինջ պիտի լինի։ Իմաստունների իմաստությունը պիտի կորսվի եւ հանճարների հանճարը բնաջինջ պիտի լինի։ Աստված այս բանը պիտի անի իր ժողովրդի մեջ։ Սիրելի եղբայրներ, քույրեր, փաստորեն շատ կարևոր է, թե մարդը Աստծուն իր սրտի մեջ է մոտ Աստծու հետ, իր սրտով մոտ է եւ Աստծուց ունեցած իր վախը բխում է, իր կապվածությունը Աստծու հետ բխում է այն կյանքից, թե մարդկանց սովորեցրած պատվիրանքները, մարդկանց սովորեցրած պատվիրանքներ։ Ասում է այս բանի համար ես պետք է մեծ գործ անեմ այս ժողովրդի մեջ, զարմանալի գործեր եւ հրաշքներ պիտի անեմ եւ նրանց իմաստությունը իմաստունների եւ հանճարների հանճարը պիտի բնաջինջ լինի։ Սիրելի եղբայրներ, քույրեր, ես մի քանի տեղեր եմ պատրաստել Աստծո խոսքից, որպեսզի նորից ձեր համար կարդամ այս բանի մասին, որտեղ Աստված կարևորում է սրտով Աստծուն պաշտելը։ Այսինքն արտաքին երևույթներով, լեզվով կամ բերանով պաշտելը դա ուրիշ բան է։ Բերանով Աստծուն գնալը, ինչպես ասում է, բերնով կմոտենան եւ ասում է շրթունքներով կպատվեն։ Իսրայելի ժողովուրդը երբ որ սովածանում էր, աղաղակում էր Աստծուն, Աստված նրանց կերակրում էր իրենց չիմացած կերակուրներով, երկնքից կերակուր էր իջացնում, մանանա էր տալի, նրանք ուտում եւ կշտանում էին։ Այսինքն ի վերջո Իսրայելի ժողովուրդը ներ չէր, որ Աստծուց լրիվ նենց ինչ որ աթեիստ չէին այդ ժողովուրդը։ Աստված իրանց կյանքում փաստացի հրաշքներ էր արել։ Երբ որ թշնամին հետևից ընկած էր, նրանք ծովը ճեղքեց, նրանց ծովի մեջով անցկացրեց։ Փաստացի հրաշք։ Ցերեկը կրակի սյունով, ամպի սյունով եւ գիշերը կրակի սյունով առաջնորդեց իրանց ճանապարհ ցույց տվեց։ Եվ երբ որ անոթեցան, անապատի մեջ նրանց առջև սեղան պատրաստեց, երկնքից հաց ուղարկեց, սիրելի եղբայրներ, քույրեր։ Եվ երբ որ ծարավ էին, ջուր հանեց քարի մեջից, ճայռի մեջից, անապատում ջուր հանեց իրանց համար։ Սա իրանք իրանց բերանով կերան, օգտվեցին այդ բանից, որ Աստված իրանց տվել էր, սա Աստծու ձեռքից էին ստացել իրանք։ Աստծո զորավոր ձեռքը նրանց պահապան եղավ, կերակրեց,
բայց երբ որ խոսքը վերաբերվում էր Աստծուն պատվելուն, պատիվ տալուն Աստծուն փառավորելուն, ասում է, որ դուք մենակ շուրթերով եք պատվել ինձ։ Եվ ձեր իմ նկատմամբ, այսինքն Աստծու նկատմամբ ունեցած վախը մարդկանց պատվիրանների, մարդկանց սորվեցրած պատվիրաններ էին, պատվիրան մներ։ Այսինքն տենց սովորացրել են, որ sense պետք է վախենալ Աստծուց, դուք այդ մարդկանց ասածով, մարդկանց պատվիրաններով, պատվիրանի պես ա եղել էդի, ոչ թե քո ներսում ա եղել այդ բանը, ոչ թե սրտում, որովհետև այդ սիրտը նշվում ասում, բայց նրանց սիրտը ինձանից հեռու է, ինչը որ Աստված ուզում էր, որ մարդու սիրտը Աստծու հետ մոտիկ լիներ, մեկ լիներ։ Ես էլի կարդամ տեղեր, սիրելի եղբայրներ, քույրեր, կարդում եմ երկրորդ օրինաց 8-րդ գլխից։ 8-րդ գլխից եմ կարդում, երրորդ խոսքից սկսած։ Տերը քեզ խոնարհեցրեց, անոթեցրեց, մանանայով կերակրեց, որ դու ոչ դու կճանչնայիր եւ ոչ քու հայրերը, որ գիտնաս թե մարդ միայն հացով չապրիր, հապա Տիրոջ բերնեն ելած ամեն խոսքով կապրի։ Ասма Աստված քեզ կերակրեց մի հատ այնց կերակուրով, որ ոչ դու գիտեիր, ոչ էլ քո հայրերն էին ճանաչում այդ կերակուրը, այդ ինչ է։ Որովհետև Աստված երկնքից իջացրեց այդ բանը։ Ասма, բայց խի էսպես եղավ։ Հետաքրքիր է այս բանը, սիրելի եղբայրներ, սա անում էր Տերը, որ մեզ խոնարհեցնի, անոթեցրեց եւ մանանայով կերակրեց, այսինքն խոնարհեցնելու մեջ սա էր, նախ դու անոթեցար կերակուրի կարիք ունեցար կերակուրի, եւ հետո Աստված քեզ կերակրեց մի ինձ կերակուրով, որ քեզ համար անծանոթ էր, որ դու էի տեսել ոչ է քո հայրերը։ Ինչի համար եղավ այս բանը։ Որպեսզի ասма որպեսզի հացով կարդամ էդի, որ ոչ դու գիտեիր այդ կերակուրը, ոչ հայրերդ, որպեսզի գիտենաք թե, այսինքն այս բանն իմանաք, գիտենաք թե մարդ միայն հացով չապրիր, հապա Տիրոջ բերնեն ելած ամեն խոսքով կապրի։ Այդ 40 տարին քու վրա այդ լաթերը չհինցան եւ ոտքերը չուղեցան, որպեսզի սրտիդ մեջ գիտնաս, որտեղ իմանաս, սրտիդ մեջ գիտնաս, թե ինչպես մարդ մը կխրատե իր որդին, քու Տեր Աստվածը տել այնպես կխրատե։ Սիրելի եղբայրներ, քույրեր, փառք Աստծուն, Աստծո խոսքը ինչքան հրաշալի է, ինչքան կատարյալ է։ Սիրելի եղբայրներ, քույրեր, ասում է, որ այս բաները Աստված քեզ արեց քու կյանքում, քեզ խոնարհեցնելու համար։ Դու անոթեցար, կարիք ունեցար, եւ այդ կարիքը Աստված հոգաց։ Երբ որ նրանք աղաղակեցին, Աստված հրաման տվեց, եւ Մովսես այդ հրամանը կատարեց եւ երկնքից մանանա իջավ, չէ՞։ Ասմանեց մի հաց, որ դու չգիտեիր, եւ հայրերը դեռ չգիտեին այդ ինչ բան է։ Ինչի համար, որպեսզի դու իմանաս, որ մարդը միայն հացով չի ապրում, այլ Տիրոջը բերնեն ելած ամեն խոսքով կապրի։ Հիմա այդ անապատի մեջ, այդ վայրում, որտեղ ապրելը անհեռանկար գործ էր, այնտեղ ոչ կլիմայական պայմաններն էին այնպես, որ մարդը մտածեր կարա հող ցանի, իր ձեռով աշխատի, իր երեխեքի համար հաց ու ջուր անի։ Ոչ թշնամիները հետևից էին ընկած, պատնեշ կար, ջրի շերտ կար, որ իրանց փակում էր ճանապարհը, որ գային եգիպտացիները պետք է կոտորեին սաղին, այսինքն անելանելի իրավիճակների մեջ, որտեղ մարդը անկարող էր, այդ ամբողջ բաների մեջ Աստված խոնարհեցրեց, պահանջ առաջացրեց, քաղց առաջացրեց մարդու մեջ, ասում է դուք անոթեցաք, եւ ինքը լեցրեց դա ինչպես, իր խոսքով, որ մարդը մի բան հասկանա, որ Աստված հերիք է, որ մի խոսք ասի, իր բերանից ելած մի խոսքը քեզ կարող է ապրեցնել։ Քեզ համար կյանք է, եւ նա եկավ, որպեսզի մենք ապրենք, կյանք ունենանք եւ ել ավելի ունենանք։
Այն ինչը որ մենք չգիտենք, թե դա ինչ բան է։ Աստված ասում է մեզ այնպիսի բաներ հայտնեց, որ ոչ մեր մտքով էր անցել, ոչ մեր սրտի մեջ էր եղել, այս Տերը մեզ տվեց իրան սիրողներին։ Սիրելի եղբայրներ, քույրեր, տեսեք, ասում է, որպեսզի սրտիդ մեջ գիտենաս, թե ինչպես, ինչը իմանանք մենք մեր սրտի մեջ։ Հիմա մեր մտքով, մեր աչքով տեսել էինք եւ մեր բերանով էլ այդ հացերից կերել էինք։ Ինչն էր, որ չէր կատարվել Իսրայելի ժողովրդի մեջ։ Նրանք համ իրանց աչքով տեսան, իրանց մաշկի վրա զգացին, իրանց բերանով կերան եւ իրանց շուրթերով էլ փառավորեցին Աստծուն, չէ՞։ Բայց մի բան կար, որ չեղավ իրանց հետ, չկատարվեց։ Սրտով չհավատացին, սրտով չիմացան, որն էր, այդ ինչ պետք է իմանային։ Աստծո խոսքը մեզ հայտնում է 8-րդ գլուխ 5-րդ խոսք, երկրորդ օրինաց գրքի։ Ասում է, որպեսզի սրտիդ մեջ իմանաս, թե ինչպես մարդ մը կխրատե իր որդին, քո Տեր Աստվածը տալ այնպես կխրատե։ Այսինքն ի վերջո դու հավատաս, որ Աստված քեզ սիրում է, եւ այդ սիրո տեսակը նման է հոր սիրուն, որ Աստված հայր է, ի վերջո որ դու ճանաչես Քրիստոսով, որ Աստված քեզ սիրում է եւ քո հայրն է, երբ որ նա քեզ խրատում է, այդ խրատի մեջ ոչ թե հարցը այնա, որ դու բռնվել ես, վերջ, դատաստան, մահ, այլ Աստված քեզ խրատում է, ինչպես հայրը իր որդուն է խրատում։ Խրատում է, որ դու լավը դառնաս։ Խրատում է, որ քեզ բարիք անի։ Քեզ բարիք անելով Տերը հայտնել է իր խոսքում, ասում է, ձեզի բարիք անելով պիտի ուրախանամ։ Ձեր ինձի դեմ գործած մեղքերը եւ հանցանքները ներելով եւ ջնջելով, ասում է, պիտի ուրախանա Տերը եւ այս բանը անելը իր համար ուրախության անուն եւ պարծանք պիտի լինեն բոլոր ազգերի առաջ, ում առաջ այս բանը պիտի անի իր զավակներին։ Սիրելի եղբայրներ, քույրեր, թող Աստված փառավորվի։ Այս բանը մարդու սրտի մեջ պիտի հաստատ լինի։ Մարդը սա պիտի գիտակցի։ Երբ որ այս չի կատարվում, մարդը չի հավատում ի վերջո Աստծուն, այսինքն ոչ թե նրան, որ Աստված զորավոր է, ոչ թե նրան, որ Աստված կարա անապատի մեջ կերակրի, ոչ թե նրան, որ Աստված կարա ծովը ճեղքի, այլ այն բանին, որ ասում է կրկին կարդամ, որպեսզի սրտիդ մեջ իմանաս, թե ինչպես մարդ մը կխրատե իր որդին, քո Տեր Աստվածը տել այնպես կխրատե։ Այսինքն Աստված հայր է, նա քեզ սիրում է իր հայրական սիրով։ Իր սերը իմանալով, հավատալով իր սիրուն, քո մեջ, քո համար, քո կարգավիճակը փոխվում է։ Մինչև դու ծառա էիր, վախեցած, որ Տերը չտեսնի քո սխալները, իսկ հիմա դու որդի ես, որ ամեն վտանգի ժամանակ, ամեն քո սխալի ժամանակ վազում ես դեպի քո հորը, ներողություն ես խնդրում, փաթաթվում ես իրան, ասում ես ես քեզ կարոտել եմ, չեմ ուզում քեզանից առանձին ապրել, ես չեմ ուզում քեզանից բաժանվել, քո սրտիդ վախը նա է, որ նրա ներկայությունը չկորցնես, եւ սա սուրբ բան է, սա բխում է ներսումդ եղած աստվածային կյանքից, որ Աստված քեզ շնորհեց, որ քեզ նորեն ծնանելով իր կամքով, իր խոսքով, ոչ թե քո գործերին նայելով, այլ իր նախասահմանությանը եւ իր սիրուն ու շնորհքին նայելով արեց քեզ այդ շնորհքը։ Եվ դու հիմա իրանն ես, եւ դու իր կողմից խրատվում ես, որպես թե հայրը իր որդուն է խրատում, այս բանին հավատացողը երբեք չէ կարող կանգնել, ապստամբել Աստծո առաջ եւ ասել, որ ուր է այդ Աստվածը եւ ուր է այն Մովսեսը չենք տեսնում։ Եկեք մեր մեջից մարդ ընտրենք եւ ետ դառնանք Եգիպտոս, այնտեղ սոխ ու սխտոր կար, այնտեղ մսի կացաներ կար։ Սա որտեղի ցանկություն է, չէ որ մարդու սրտի մեջի ցանկություն է սա, որը հետո մարդու բերանով արտահայտվում է, նրա քայլերի մեջ արտահայտվում է։ Ուրեմն հələ մոռանանք արտահայտությունները, եկեք նայենք սրտին, սիրելի եղբայրներ, քույրեր։ Ով գիտի մարդու սիրտը, ով գիտի։ Եթե
Ես ասեմ, որ իմ սիրտս գիտեմ, ես սուտ կասեմ, բայց ես գիտեմ, որ Աստված գիտի։ Ասма Տերն է քննում, Տերը գիտի, եւ մեզ հայտնում է, որ չափազանց չար եւ խաբեբայ է մեր սիրտը։ Եվ դրա համար Աստված ասում է, ես ձեր վրա մաքուր ջուր պիտի սրսկեմ, ձեր մեջի քարեղեն սիրտը պիտի հանեմ, ձեզ տեղը մարմնեղեն նոր սիրտ պիտի տամ, եւ պիտի անեմ այնպես, որ դուք քայլեք իմ ճանապարհներից մեջ, եւ ճանչնաք ու գիտնաք, թե ես եմ Տերը։ Աստծուն ճանաչողությունը այդ հրաշալի բանը, որ երբ որ մենք սրտով ճանաչում եւ հավատում ենք, սա Աստծուց եղած հրաշալի պարգև է, երկնքից իջած բան է սա։ Եվ այդ կյանքը Հիսուս Քրիստոսով եկավ մեզի, սիրելի եղբայրներ, քույրեր։ Այդ կյանքն է, որ մեր մեջ, ասենք երեխու կյանքը, որ հորից եկել է երեխու մեջ, նա ծնունդ է հորից։ Դա ոնց որ բնականից երեխեն, իմ երեխեն ինձ վստահում է, հավատում է իմ սիրուն։ Եթե մեկը չի հավատում իր հոր սիրուն, նշանակում է մի բան են չի, խորթ է, կորցրել է այդ կյանքը, մեռել է, այն մարդկությունը այսպես մեռած ա եղել Աստծուն ճանաչելու մեջ, դրա համար Ադամից սկսած բոլորը պաղկվել են Աստծուց, երբ որ քննարկել են իրանց արժանինքները, եւ կամ ճիշտ հակառակը, իրանց մեծ մեկը կարծելով մտածել են, որ Աստված իրանց պարտավոր է, ինչպես Իսրայելի ժողովուրդը մտածում են, որ Աստված պարտավոր է, իրանք ընտրյալ ժողովուրդ են, իրանք Աբրահամի սերունդներն են մնացած ազգերը ով են, որ իրանց դեմը կանգնեն, չէ՞։ Բայց հետաքրքիր է, Աստված ինչ է խոսում, ասում է, երբ որ ես քեզ երբ որ ես ձեզ տամ, ասում է այն երկիրը, որ պիտի ժառանգեք, որ խոստացել եմ ձեզ, ասում է դուք չասեք, թե Տերը այս երկիրը մեզ տվեց, կամ այդ ազգերը մեր առջևից քշեց, մեր արդարության եւ մեր ուղիղ սրտի համար։ Աստված դրա համար չի տվել, Աստված խոստացել էր Աբրահամին, դրա համար է տվել։ Երկրորդ օրինաց գրքում այս մասին էլ է գրած։ Սիրելի եղբայրներ, քույրեր։ Ես կարդամ այդ տեղը, չնայած ժամանակից խլում եմ, բայց կարդամ։ 9-րդ գլխի 5-րդ խոսքում, տեսեք ինչ է ասում։ Ոչ թե քու արդարությանդ եւ քո սրտիդ ուղղության համար կմտնես այն երկիրը ժառանգելու, այլ քու թե Տեր Աստվածդ այն ազգերի անօրինության համար զանոն քու առջև կվռնդե եւ որպեսզի հաստատի այն խոսքը, որուն համար քու հայրերուդ Աբրահամին, Իսահակին եւ Հակոբին երդում արեց։ Ասма Աստված մի հատ իր խոսքը, որ տվել էր Աբրահամին, երդում էր արել, այդ խոսքը հաստատելու համար է անում այս բանը։ Դու խոստումով ես, Աստծո խոսքից է, որ դու այսօր պետք է ժառանգես այդ երկիրը։ Աստված է խոստացել, ուզեցել տա եւ Աբրահամին ասել է պետք է տամ քո սերնդին։ Աբրահամի սերունդը հավատքի ժողովուրդն է։ Հավատքի ժողովուրդը պետք է հիշեն եւ չմոռանան, որ իրանք խոստումով են առնում ժառանգությունը եւ ոչ թե իրանց արժանինքներով, ոչ թե իրանց արդարությամբ եւ սրտի ուղղության պատճառով, այլ Աստված իր խոսքը հաստատելու համար, որ տվել էր Աբրահամին, Իսահակին եւ Հակոբին, այս բանը պիտի տաք ես հավատացողին։ Սիրելի եղբայրներ, քույրեր, ես ուզում եմ շարունակել այդ խոսքը, ասում եմ, որուն համար քո հայր Աբրահամին, Իսահակին եւ Հակոբին երդում արավ, ուստի իմացիր, թե քո արդարությանդ համար չէ, որ Տեր Աստվածդ այս աղեկ երկիրը քեզի ժառանգել կտա, քանզի դու խստապարանոց ժողովուրդ մնես։ Միտքդ պահե ու մի մոռնար, թե դու քո Տեր Աստվածդ անապատի մեջ բարկացրեցիր, Եգիպտոսի երկրին ելածորդ մինչև հոս եկածորը Տիրոջը անհնազանդ եղաք։ Ասма քո արժանիքը Տեր, ապստամբեցիր, անհնազանդ եղար, Եփանից ու մինչև երբ, ասма Եգիպտոսի երկրից, երբ որ Աստված քեզ հանեց, այդ օրվանից մինչև այսօր դու այդպիսին ես։ Ուրեմն իմացիր եւ մի մոռացիր։ Գիտիր, թե քու արդարությանդ համար չի, որ քո Տեր Աստվածդ այս աղեկ երկիրը
քեզի ժառանգել կտա, քանզի դուն խստապարանոր ժողովուրդ մնես։ Սիրելի եղբայրներ, քույրեր, այստեղ շատ կարևոր է այս բանը մարդը սրտով իմացել է, սրտով հավատացել է այս բանին, որ Աստված հայր է, որ նա սեր է, եւ դրա պատճառով է, որ նա խոստացել է եւ արել է իր որդու միջոցով կյանք աղրկել քեզ, որ դու ապրես եւ քո կարգավիճակը լինի ոչ թե ծառայի, այլ որդու կարգավիճակ, որտեղ գործում է ուրիշ օրենք, կյանքի եւ հոգու օրենքն է գործում, ոչ թե մեղքի եւ մահվան օրենքը։ Այնտեղ չի գործում ես դու արել ես փոխարենը կստանաս, լավ բան ես արել փոխարենը լավը կստանաս, վատ բան ես արել փոխարենը պատիժ կստանաս։ Այդ օրենքը չի գործում այդտեղ, այդտեղ ուրիշ օրենք է գործում։ Հայր եւ որդու հարաբերությունների կյանքի եւ հոգու օրենքն է գործում։ Եվ այդ կյանքի եւ հոգու օրենքը, երբ որ մեր մեջ գործում է, մենք առաջնորդվում ենք այդ հոգով, ասում եմ մենք նրան ինչ ենք կանչում, ասում եմ դուք ստրկության հոգին չարակ, ծառայության հոգին չարակ, կրկին վախենալու, որ նորից այդ վախերի մեջ ելնեք, այլ որդեգրության հոգին առակ, որով կկանչեք Աբբա հայր։ Այդ որդեգրության հոգիով է, որ մարդը Աստծուն կարողանում է ոչ թե ձևական շուրթերով ասի հայր, հայր, նա կանչում է Աբբա հայր, այդ հոգիով է կանչում, որտեղ նա իր սրտի մեջ հավատում է, որտեղ սա կյանքից բխած բան է, աստվածային շնորհած կյանքից, Քրիստոս կյանքից է բխում, որ դու կարող ես անկասկած հավատալ Աստծո սիրուն, եւ այդ Աստծո սիրուն հավատալը քո մեջ ձևավորվել, դրվել, պարգևվել է քեզի Հիսուս Քրիստոս անձով։ Ասում է Հիսուս Քրիստոսով մենք վստահություն ունենք Աստծո վրա, որտեղ տեսանք Աստծո միածնին, Աստծո ամենաթանկին, որ նա տվավ, որդուն տվավ մեզ համար։ Սա մեր համար միակ ապացույցն է, միակ լիարժեք ապացույցն է, սիրելի եղբայրներ, քույրեր, որ մենք Աստծո կողմից սիրված ենք ինչպես որդիներ։ Եվ Քրիստոսի խոսքը, որ ասում է, ինչպես հայրը ինձ սիրեց, ես ձեզ այնպես սիրեցի։ Ես եւ հայրը մեկ ենք։ Հայրը մեզ ինչպես սիրեց, ինչպես իր որդուն, ով է հավատում այս բանին։ Ում վրա է կատարվում այս խոսքը, որ Տերը ասում է, ես նրանց խոնարհեցրեցի, նրանց քաղց տվեցի, անօթեցան եւ մանանայով կերակրվեցին, որպեսզի հասկանան, որ մարդը հացով չի, որ ապրում է, միայն հացով չի, որ ապրում է, այլ իմ բերանից ելած ամեն խոսքով, Աստծո բերանից ելած խոսքով, Աստված հրամայում է եւ դու ապրում ես։ Աստված հրամայեց, ասեց լույս լինի, եւ ասում է նա որ ասեց, որ լույս լինի խավարից, ինքը ծագեց մեր սրտերի մեջ։ Աստծո փառքի գիտության լույսը տալու մեզ Հիսուս Քրիստոս անձով։ Այ Աստված հրամայեց եւ այս բանը կատարեց մեր մեջ, որպեսզի սրտիդ մեջ իմանաս, թե ինչպես մարդ մը կխրատե իր որդին, քո Տեր Աստվածը Տեր այնպես կխրատե։ Սիրելի եղբայրներ, քույրեր, թող Աստված մեր մեջ փառավորվի։ Գիտեք ինչ, պետք չի, որ մենք մեր սրտերը քննենք, փորձենք, հասկանանք, մենք այնց ինչ տեսակի հավատք ունենք, ինչ տեսակի սիրտ ունենք, որովհետև մենք մեզ խաբելու ենք անպայման։ Եթե մենք տրամադրված չենք մեզ խաբելու, մեր սիրտն է մեզ խաբելու։ Ասում եմ, մեր սիրտը ինչպիսի սիրտ է։ Խաբեբա եւ չար։ Անհնարանակալ գործ է, որ մենք մեզ քննենք ու ճիշտ բանի գանք, բայց ասում է ով է, որ գիտի սիրտը, ասում է Տերը գիտի։ Ուրեմն Տերը քննեց Իսրայելի ժողովրդին եւ Տերը ասեց, որ սրանք ինձի բերանով են մոտենում, իրանց ինչա պետք, ուտելա պետք, հագնելա պետք, ինչ որ խնդիրներ ունեն, թշնամիներ ունեն, իրանց բերանը լցնելու համար, իրանց բերանով կմոտենան ինձ եւ ինձ շրթունքներով կպատվեն։ Աստծուն պատվելը, Աստծու պաշտամունքը իրանց շուրթերի վրա է, խոսքերի մեջ է ընդամենը։
բայց իրենց սիրտը ինձանից հեռու է, եւ ինձանից ունեցած վախերնին մարդոց սորվեցրած պատվիրանքն է։ Սիրելի եղբայրներ, քույրեր, իմ կյանքում այդպես եղավ, ոնց որ իմ մեջ տենց անհանգստություն եւ հարց առաջացավ։ Արդյոք ես ոնց որ ես ինձ հարց տայի, մտածում էի Աստծո կողմից ինձ հարց տանել, ասեմ հայ, ընդհանրեն ես իմ հետ խոսում եմ։ Ասենք դու հավատում ես Աստծուն, այո։ Վստահում ես իրան։ Իհարկե, ելուն պետք է վստահեմ ես։ Ես ինձ պատասխանում եմ։ Ես ամբողջ հոգով, սրտով եւ ամբողջ էությամբ, իհարկե ես չեմ կեղծավորվել այդ ժամանակ։ Ես չեմ կեղծավորվել։ Չեմ ուզեցել խաբեմ, ասենք, այն որ ասում են միավոր վաստակեմ այդ իմ խոսքերով։ Ես համենայն դեպս իմ պատկերացնելով անկեղծ էի։ Իմ պատկերացնելով։ Եվ երբ որ ես այդ բանի վրա տենց մտածեցի, ոնց որ Աստված իմ սիրտս քննեց եւ ինձ որոշեց ցույց տալ, թե ես իրոք ում եմ վստահում։ Իհարկե ես ամբողջությամբ Աստծուն էի փափագում, բայց իմ սրտիս մեջ կապեր կար, որ դեռ այդ հարցերը ես չէի տեսնում եւ իմ սիրտս էլ խիպտ ինձի խաբար տար, չէ՞ ասենք։ Եվ այնց եղավ, որ իմ կյանքիս իրավիճակների մեջ Աստված բերեց այնպես եղավ, ես տեսա, որ ես այս բանին եմ վստահում, այն բանին եմ վստահում, հույսս այս բանի վրա է դրած, այն բանի վրա է դրած, հազարավոր հույսի թելերով ես կապված եմ այս կամ այն երևույթների անձանց հետ, իմ զորության վրա, իմ առողջության եւ իմ բանի, ասենք ենթադրենք մտածում եմ, որ վաղը հարց առաջանա աշխատելու, ասում եմ, ես պինդ տղա եմ, գյուղացի, կարամ աշխատեմ, հեչ որ չլինի, միտքս տեղն է, ֆիզիկա, մաթեմատիկական կրթություն եմ ստացի, ինչ ա եղել մի հատ աշխատանք չճարեմ իմ համար, աշխատեմ։ Եթե մտավոր աշխատանք էլ չճարեմ, առողջ եմ, կաշխատեմ, ֆիզիկական կգնամ, վագոն կթափեմ, բանվորություն կանեմ, իմ համար մի բան կստեղծեմ միջոց։ Սա հույս է, չէ՞։ Հո վատ բան չի, աշխատելու մասին եմ մտածում, բայց հետաքրքիր է։ Ես մտածում եի, ասում էի, ինձ լավ հորեղբայրներ ունեմ, ինձ քեռի ունեմ, մորքուր ունեմ, որոնք ամեն մեկը մի ձևի, ասենք հնարավորությունների տեր էին, ինձ պահի տակ կարան օգնեն, առաջ գցեն, ինչ-որ մի հարց լուծեն։ Եվ եղավ այնպես, որ իհարկե իմ ծնողներիս վրա էլ ես հույս ունեի, իմ շրջապատիս վրա հույս ունեի։ Մի խոսքով, հազար ու մի տեղի վրա, հազար ու մի թելերով կապված վստահության թելերով ես ինձ հանգստացնում էի ապագայի նկատմամբ, որպեսզի վախ չունենամ։ Եվ Աստված ինձ դրեց այնպիսի իրավիճակում, երբ որ ինձ տարան բանակ, այնպիսի իրավիճակում դրեց, որ ես այդ պահին ոչ հոպարներս կարեցան մի բան անել, ոչ քեռիս կարեցավ մի բան անել։ Ասենք, իրոք իրանք հնարավորություններ ունեին, էլի, Այս չէր, որ ես սուտ տեղն էի իրանց վստահում, էլի, բայց Աստված կտրեց այդ բաները, այդ թելերը կտրեց, որ ես դրանցով իմ վեմս չհաստատեմ, այսպես ասած, հերթով կտրեց այդ թելերը, այս հոպարս չկարեցավ, այն հոպարս չկարեցավ, հերս չէր կարողանում մի բան անել, դասատու մարդա, ոչ մի բան չէր կարողանում ծնողներս չկարեցան անել, քեռիս, որ էլի մեծ ծանոթություններ ուներ, մտերմություններ ուներ իշխանավոր մարդկանց հետ, բան մտածում է ինքը մի բան, մի հարց հաստատ կլուծի, էլի, կդզվի մի բան, էդ էլ չեղավ։ Եվ այնպես եղավ, որ այդ չլինելու հույսը լրիվ կտրվեց։ Երկու աղբեր իրար հետ էինք ծառայում, մտածում էի, դե որ ոչ մի բան չեղավ, գոնե այս դժվար այդ վատ տարիներն էր, այս դժվար իրավիճակում ծառայում ենք երկու աղբեր, հեչ որ չլինի կես կտոր հաց մեզ ինքնի իրար հետ կկիսենք։ Եթե մեզ, ասենք, գան ուզենան, ասենք, ֆիզիկապես վնասեն, երկու աղբեր ենք, գոնե մեջքի կտանք մի հարց կլուծենք, այդ վերջի հույսը, նայեք, երբ որ գիտեք ինչ, ասենք, մարդը հազարավոր թելերով կապված է, չէ, ասենք, ինքը լավ պինդ կանգնած է, չի ընկնի։ Հիմի հերթով որ թելերը կտրի, ասենք, ես մի թելը կտրեց, ոչինչ, մի հատ պակաս, մի հատ ավել, երկրորդը կտրեց, երրորդը կտրեց, չորրորդը, հենց որ հասնում է վերջի մի քանի թելին, այդ ժամանակը, որ շատ ծանր է մեզի թվում։
Պատկերացրեք այն վերջի թելը պետք է կտրվի։ Ես արդեն շնչակտուր մենակ այդ մի բանից եմ կախված, չէ՞, մտածում եմ միակ ինձ այս սև ու մութ բանի մեջ այդ մի լուսավոր կետը կա, Աստված մկրատը բերում է ու այդ թելն էլա կտրում։ Ասենք ինձ ու աղբորս առաջ այտենց օրենք կար, որ միտեղ պետք է ծառայեն, եթե երկու աղբեր միաժամանակ ծառայում են, իրար կողք պետք է լինեն, որ չկարոտեն իրար, չգիտեմ, ինչ-որ մի բան։ Օրենքից դուրս ինձ հրաման տվեցին, տարան մի 90-100 կիլոմետր են կողմ, լրիվ մենակ ինչ-որ մի հատ չոլի մեջ, տենց անհասկանալի վտանգներով, բաներով տեղ, տարան, սկիթուն էլ չկար գլխիս, ինչ-որ բորիկ սարքեցի, մեջը մնաց։ Այ տենց իրավիճակում, սիրելի եղբայրներ, քույրեր, էդ էլ կտրվեց, ես մնացի լրիվ մենակ, ոչ իմ կամքով, ես խոստովանում եմ, որ ոչ իմ կամքով։ Այդ ժամանակ, սիրելի եղբայրներ, քույրեր, երբ որ ես մնացի լրիվ մենակ, Այն վաղ սենց հեռախոսներ չկար, զանգեիր, խոսայիր, կիսվեիր, շատ դարդահանելներ, քեզ նորից հույս տային, չկար, ոչ մի կապ չկար, եւ ոչ մեկ չկար իմ կողքին։ Այդ ժամանակ ես մնացի մենակ, այդ հետաքրքիրը որն էր, մնացի մենակ իմ հայր Աստծուս հետ։ Եվ Աստված այդ մենակության մեջ հայտնվեց որպես լույս, որպես հիմք, որպես ամուր վստահություն, որպես կյանք, որպես պաշտպան, որպես ազատող, այդ ամբողջը, որ ամբողջացնենք մի խոսքով, որպես հայր, նա ինձ երևաց, ոնց որ գիտեք ինչ ելներ, այն լեռան վրա, որ Հիսուսին տեսնում են իր փառքով, չէ, ոնց որ Աստված ինձ հրաշալի կերպով քիչ-քիչ կտրտեց այդ թելերից։ Ես մտածում էի իմ հետ ահավոր բան է կատարվում։ Էս ինչ բան Աստված թողել է ինձ։ Ես ինչի են այս բոլոր բաները կտրտվում ասենց, ես մնում եմ օդի մեջ, բայց ես ոչ թե օդի մեջ մնացի։ Ես երբ որ այդ թելերից ազատվեցի, ես ընկա, բայց ընկա ինձ սիրող հավիտենական իմ հորս գիրկը։ Եվ իմ համար այդ օրերից երջանիկ օր ես չեմ հիշում, երբ որ ես իր հետ մենակ էի, երբ որ ինքը իմ միակ վեմն էր, միակ հույսն էր, իմ միակ Աստվածն էր, իզուր չեմ ասում այս բառը, սիրելի եղբայրներ, քույրեր, Աստված մաքրեց ինձ օտար հույսերից, օտար կապերից, եւ ես այդ ժամանակ կարող էի ասել, որ ես վստահում եմ իմ հորս, իմ Աստծուն, ես հավատում եմ իրան, նա իմ փրկիչն է, ես գիտեմ, որ իմ փրկիչս ողջ է։ Սիրելի եղբայրներ, քույրեր, թող Աստված փառավորվի, այս process-ը ամենքիս կյանքում կատարվում է։ Եվ հետաքրքիր է, որ Աստված ասում է, որ այս բանը քիչ-քիչ է կատարվում։ Հետաքրքիր է, երբ որ Իսրայելը մտավ այդ ժառանգելու երկիրը, Տերը նրանց այսպիսի մի բան ասեց, կարճ ասեմ եւ ավարտում եմ խոսքս։ Այն մեծամեծ փորձանքները, որոնց դու ականատես եղար, այն նշաններն ու հրաշքները, այն զորավոր ձեռքն ու բարձր բազուկը, որոնցով քո Տեր Աստվածը քեզ հանեց, քո Տեր Աստվածը նույնպես պիտի անի այն բոլոր ազգերուն, որոնց մեջ դու կվախենաս։ Բաներ կա, որոնցից մենք վախենում ենք, չէ՞։ Նաև քո Տեր Աստվածը տանոնց վրա իշամեղու պիտի ղրկե, որպեսզի մնացածներն ու քո երեսեդ մնացածները ու քո երեսեդ պահվողները կորսվեն։ Ուրեմն անոնց երեսից մի վախենար, քանզի քո Տեր Աստվածը այն զորավոր եւ ահարկու Աստվածը ձեր մեջ է, եւ քո Տեր Աստվածը այն ազգերը քո առջեւեդ կամած պիտի վռնդե։ Զանոնք պետք չէ մեկեն հացնես, մի անգամից պետք չի ասում հացնես, որպեսզի դաշտի գազանները չշատնան, քո Տեր Աստվածը զանոնք ու ձեռքդ պիտի մատնե եւ զանոնք մեծ կործանումով պիտի կործանե, մինչեւ ամենքը բնաջին ջլնեն, մինչեւ որ ամենքը մի բան չմնա, բնաջին ջլնեն։ Մինչև կործանը, մինչև ամենքը բնաջին ջլան, անոնց թագավորները քո ձեռքդ պիտի տա, անոնց անունները երկնքի տակ են ոչնչացրու եւ որևէ մեկը պիտի չկարենա քեզի դեմ կենալ, մինչև զանոն կորսնցնես։
Անոնց աստվածներուն քանդակած կուրքերը կրակով պետք է այրես եւ անոնց վրա եղած ոսկի ու արծաթին աչք մի տնկիր։ Ուսանոն քեզի մի առներ, որպեսզի անոնցմով որոգայթի մեջ չբռնվիս, վասնզի անոնք քու Տեր Աստծուդ առջև գարշելի են։ Սիրելի եղբայրներ, քույրեր, հիշում եք ասում է Հոբը, որ ինչից վախենում է ինձի հանդիպեցավ։ Գիտեք, մենք մեր կյանքի մեջ մենք չենք կարողանում մեր սիրտը բանանել, հասկանալ, մինչև որ Աստված չի բացում, թե ինչեր կան, ինչ հույսեր ունես դու, որ Աստծուն գարշելի են։ Դրա համար Տերը քեզ ասում է, կամաց այդ բաները պիտի կտրեմ, եւ երբ որ դու կամաց դրանցից ազատվես, պետք է այնց պահ կա, որ ոչ մեկը քո առջևը այլևս պիտի չկանգնի։ Բոլորից պիտի ազատվես եւ կարեւոր բան Անոնց աստվածներուն քանդակած կուրքերը կրակով պետք է այրես, այդ բոլոր կուրքերը պիտի այրվեն քո մեջից։ Պիտի դու այրես եւ ասում է կարեւոր բան, եւ նրանց վրա եղած ոսկիին եւ արծաթին աչք մի տնկիր։ Ասենք բերել ես վառելու։ Ուզում ես մերժես այդ հույսը։ Հույսերի մասին է, ես մարդկանց մասին չեմ ասում։ Ասում են նրանց վրայի նմանացնում է դա կուրքերին, չէ՞, ասում է այդ կուրքերի վրայի գցած այդ ոսկիները, բաները, արծաթները, ասում է աչքը չգցես դրանց վրա, դրանք էլ վառի, մերժի այդ բոլոր բաները։ Եվ որ մտածում ես լավ կապ էր, էլի հույս էր, մի կողմից մի բան էլ ըստ է, ասենք մի հատ բիզնես ունեի, դրած աշխատում էր, էլի հանգիստ էի, հիմա այդ բիզնեսս որ չեղավ, արդեն ես ինչ օդի մեջ եմ, չէ՞։ Բայց դու օդի մեջ չես, քո հայրը դու պիտի գիտակցես, որ Աստված է քեզ կերակրում, որ մարդը հացով չի միայն ապրում, այլ Աստծո բերանից ելած ամեն խոսքով։ Ուրեմն Աստված, որ քո հայրն է, դրա համար դու կարաս հավիտենական հույս եւ հանգիստ ունենաս, խաղաղություն ունենաս։ Քո խաղաղությանը պատճառը Աստված է, որ քո հայրն է։ Մնացած բոլոր պատճառները հանգստության մերժել է պետք։ Դու էլի աշխատում ես, էլի միջավայրում ես, էլի մարդկանց հետ շփվում ես, շատ ամեն ինչը նորմալ է, բայց քո հույսը դրանց վրա չի։ Այս ազատագրումը, այս բանը տեսնելը, սա զուտ Աստծո շնորհքն ու բարությունն է մեր հանդեպ։ Ուրեմն եկեք համաձայնվենք, որ Աստված ազատի մեզ այս բոլոր բաներից, եւ այդ ազգերը մեր առջևից կամաց քշի, եւ երբ որ այդ ազգերը մեր առջևից քշի, այդ ազգերի աստվածները մենք կայրենք մեր մեջ, այլևս բանի տեղ չենք դնի դրանց, նրանք ոչինչ կլինեն մեզ համար, մենք չենք վախենա այդ բաներից, մենք կհավատանք, ինչպես Աստծո խոսքն ասում, մի վախենա, միայն հավատա։ Թող Աստված փառավորվի, սիրելի եղբայրներ, քույրեր, ամեն։